Իմ կարծիքով հետո կայի գործառույթների մասին մի փոքր թուր ընկալում ներկավորի մասին ես կխոսամ ելույթով, որ չարաշահեմ հիմա այս հնարավորությունը, բայց օրինակ մի քանի հարցադրումներ եմ ուզում ձեր տեսակետը լսել։ Օրինակ ծանոթ եք ընդհանրապես էներգետիկ համակարգում ռազմավարական ծրագիրը, որ մինչև 2030 թիվը գրված է։ Եթե ծանոթ եք, որ դրույթներն են, որ ձեր ընտրվելու դեպքում դուք այստեղ խոստում եք տալի, որ կյանքի կկոչվեն, ընդհանրապես համակարգում, հա, հարային ծառայությունների համակարգում, ինչ քննություններ եք տեսնում, եթե հնարավոր է երեքը հիմնականը նշեք, թեկուզ հենց այն նեղ ոլորտում, որ դուք մասնագիտացված եք, էներգետիկա։ Երրորդը, ձեր դիրքորոշումը, օրինակ մի շարք երկրների փորձն ենք նայում, հաշվեքնիչ պալատը կարողանում է նաև ընդհուպ միջև այս բնագավառում ներդրումների գնահատականը կամ ուսումնասիրությունը իրականացնել, եւ գաղտնիք բացահայտած չենք լինի, որ սրանք են մեծ հաշվով հանրության մոտ թեր վստահության ուղղությունները, այսինքն ներդրումները եւ դրա անհրաժեշտությունը, որը սակագնի մեջ լինի, ձեր տեսլականը այս մասով եթե ունեք, եւ չորրորդը, խոսում եք անդադ վերականգնող էներգետիկայից։ Ընդհանրապես տեղյակ եք, որ աշխարհում հիմա քննարկվում է նաև վերականգնվող էներգետիկայի համար, օրինակ, այդ արևային պանելները, որը ինչ որ մի ժամանակ ուտիլիզացիայի ծախսը առաջացնում, որ այս մասով հիմիկվանից հիմնադրամներ լինի, որպեսզի այդ ծախսերը կարողանան իրականացնել, որտեղ հիմա այս պայդրության բոլորը, այսպես ասած, ներդրումներ են իրականացնում եւ այլն, բայց ինչ որ մի պահից հետո այդ ուտիլիզացման ծախսը մնալու է պետության վրա եւ կամ դրվելու է սակագնում։ Ձեր դիրքորոշումները այս 4 հարցերի մասով, եթե կարող եք ասել։ Շնորհակալություն, այդ ձեր ասած, մինչև 2030 թվականի մարտահարությունը ծանոթ չեմ, քանի որ չի եղել, որ առնչվեմ ընտրվելուց հետո, եւ իմ այդ դիրքորոշումը կետերի հետ կապված կտեղեկացնեմ։ Վերականգնող էներգետիկայի հետ կապված, ասեմ, որ ես նմանատիպ որևիցե ինֆորմացիա չունեմ, որ պետք է ուտիլիզացվի, եւ նոր ասացի, որ լավատեղեկ չեմ ես այդ վերականգնող էներգետիկայից, քանի որ դա վերջին տարիներին է սկսվել գործընթացը, եւ լիցենզավորումը դրամադրվել է հանրային ծառայությունը կարգավորող հանձնաժողովի կողմից։ Պետք է այնտեղ ընդգրկվեմ այդ կազմը, որպեսզի կարդամ եւ ծանոթանամ, ինչպես նաեւ ձեր ասած կետերին, եթե չի համապատասխանում իմ դիրքորոշումը տամ։ Եվ ինչ վերաբերվում է, ինչպես եմ տեսնում այդտեղ հնարավորինս մաքսիմալ կերպով թափացիկություն ապահովել հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովում իրականացնելու այդ նույն դիմում բողոքները բնակիչների, սպառողների հետ բացատրական աշխատանքներ, ինչպես նաև ճիշտ համապատասխան տեղեկատվություն տրամադրելը և աշխատանքները նմանատիպ դիմում բողոքների ինստիտուտների կոորդինացումով, այդպես եմ պատկերացնում։ Արձագանք։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ հաշվեքնիչ պալատի դերակատարմանը չանդրադարձակ, ինչ վերաբերում է արևային պանելների, դա ռազմավարության մեջ չի, բայց օրինակ նույն Գերմանիայում, որը որ առաջնային է, հիմա աշճանաբար քննարկվում է, ու պատկերավոր ասած, արևի հարկը, այսինքն այդ պանելների վրա հարկի գաղափարը, հենց դրա տրամաբանությունը իմ ասած ապագայի խնդրին կարգավորելն ու միտված։ Ճիշտ եմ հասկանում, որ դուք ձեր դերակատարումը տեսնում եք միայն այդ դիմում բողոքների մասով ավելի օպերատիվ աշխատանքների իրականացման մեջ, որտեղ կարծես թե եթե թափանցիկությունի նկատի ունենք, վիճակագրություն եւ այլն, կայքում մանրամասն ըստ երամսյակում տեղադրված է, այսինքն դրան հետամուտ լինելու մասով եք դուք ձեր դերակատարումը տեսնում։ Շնորհակալություն, ոչ, միայն դիմում բողոքներում չեմ տեսնում, ինչպես նաև էլեկտրական ցանցին տեխնոլոգական միացման կարգով լիցենզավորված կազմակերպությունների միջոցով դա նոր բաժանորդների հետ կապված, այնտեղ ևս խնդիրներում մասնակցություն, ինչպես նաև հետագա սակագների ձևավորման հետ կապված աշխատանքներում ներգրավելու ոչ միայն դիմում բողոքի, իմ մասնագիտական ամբողջ փորձս ներդնելու եմ տվյալ ոլորտում իշա մեր սպառողների, մեր երկրի առաջընթացին։ Տվյալ պարագայում հաշվի առնելով, որ
աշխատանքում չեմ անցել այնտեղ աշխատանքի եւ բուն, այսպես ասած, չեմ խորացել այնտեղի բոլոր խնդիրներին եւ մնացած հարցերին, ձեր հարցերին տվյալ պարագայում կարող եմ պատասխանել մի քանի ամիս հետո, երբ որ կանցնեմ աշխատանքի եւ ձեր մոտ հարցեր չեն առաջանա, քանի որ իմ աշխատանքով պարզ կլինի, ցուցանիշները կտեսնեք մասկերին։